Պարոն Խաչատրյան, մի քանի օր առաջ Հայաստանի արտգործնախարարը ազգային ժողովում հայտարարեց, որ փաթեթ է ներկայացրել Ռուսաստանին, որը պետք է ներկայացնի Ադրբեջանին, վերաբերում է սահմանների դեեսկալացիային, նաև հայլային հետքաշման Նիկոլ Փաշինյանի առաջարկին, դրանից հետո մենք տեսանք Ադրբեջանի կողմից արձագանք, նրանք նշում էին, որ Հայաստանը նախապայմաններ է առաջարկել ներկայացրել, ինչ նախապայմանների մասին է խոսքը։ Դե պետք է շարունակենք, մեր արտաքին գործերի նախարարությունը արձագանքեց, որ ոչ մի նախապայման չկա, նա երևի Ադրբեջանի արտգործնախարարը յուրովի է դա ընկալել, իրականում ես հավատում եմ մեր պաշտոնյաններին, այս պարագայում իհարկե մարդիկ ասում են, որ նախապայման չենք առաջարկել։ Մեր մոտից պարզաբանում եղավ, որ պայմանավորվածությունների մասին է խոսքը, նախապայմաններ չի ներկայացվել, նաև խոսվում էր, նաև կարծեմ անվտանգության խորհրդի քարտուղարը նշեց, որ գրավոր են ակնկալում, որ պետք է պատասխան լինի։ Ամեն դեպքում, եթե նախապայմաններ չի ներկայացվել, ինչու են նման հայտարարություններ անում, և սա ինչի մասին է խոսում, եթե արդեն իսկ դեռ նախապայմաններ չներկայացրած, իրենք այսպեսի դիրքորոշում են, արդյոք կարող ենք ակնկալել, որ այս գործընթացը կսկսվի։ Տեսեք, իրականում մենք շահագրգռված ենք, որ սահմանային վեճեր չլինեն, բայց դրա համար պետք է այդ հանձնաժողովը ձևավորվի, աշխատի, դելիմիտացիա, դեմարկացիա, այդ բոլորը արվի, դա մի օրվա, մի տարվա աշխատանք չի, բայց ակնհայտ է, որ պետք է գալ ինչ-որ համաձայնության, վերջապես ո՞րն է մեր սահմանները։ Այստեղ երկու մոտեցում կա, կան մարդիկ, որոնք գտնում են, որ դա հայանպաշտ չի, չգիտեմ, ինչ-որ տարբեր, ուրեմն, երազներ ունեն, հասկանալի է, բայց ես կարծում եմ, որ ակնհայտ պետք է դառնա, մենք և Ադրբեջանը ինչ-որ մի այլ մոլորակի վրա չենք, մեր շուրջը կան հարևաններ, մենք ունենք դաշնակիցներ, կա համաշխարհային հանրություն, միջազգային կառույցներ, բոլորը պիտի վստահ լինեն, որ Հայաստանը շահագրգռված է սահմանային վեճը բացառել։ Ըստ երևույթին Ադրբեջանին ձեռք չի տալիս, որ Հայաստանը նման կերպ ընկալվի, որտև կարծում եմ այդ իրավիճակում իրենք որոշակի անհարմար վիճակում են հայտնվում, քանի որ նրանց ավելի ձեռ է տալի հիմա լարվածություն, նրանց ավելի ձեռ է տալի, որ մենք մոռանանք, որ Արցախ գոյություն ունի, դրա մասին չխոսենք, դրա համար իրենք ասում են, որ ճանաչեք մեր տարածքային ամբողջականությունը, մենք ասում ենք, մենք երբեք չենք կասկածել տարածքային ամբողջականության մասին Ադրբեջանի, մենք այլ բան ենք ասում, որ մեզ մտահոգում է Արցախի Հանրապետության ժողովրդի ապագան, որը իր տարածքում ուզում է ազատ անկախ ապրել, դա իր իրավունքն է, այդտեղ պետք է իհարկե համաձայնության գալ, բայց ոչ երբեք ուժով և ուրեմն ստիպելով, ուշ կիրառելով։ Սա է խնդիրը, գումարած ես ենթադրում եմ, որ դժբախտաբար մենք այս հարցում չհասանք նրան, դեր կամ դեր չենք հասել, որ նման հարցերը չդառնան իշխանության համար պայքարի թատերաբեմ։ Այս նման հարցերում ցանկալի է, որ Հայաստանը միասնական ճակատով հանդես գա, բայց մենք տեսնում ենք ռևանշիստական ուժեր, որոնք ուզում են նորից զավթել պետական իշխանությունը, որտեղ ըստ էության վերջին 20-25 տարում Հայաստանում պետական իշխանությունը բռնազավթված էր, այսինքն նա օրինական չէր, ընտրությունները կեղծվում էին, փոփոխելի չէր, իրանք էին որոշում հաջորդ նովա լինելու, իրանք էին որոշում ումա ժողովուրդն ընտրելու, այդ ամենը բերեց նրա, որ իշխանությունը լկտիացավ, որպեսզի մեր հասարակությունը գոհ լինի պետությունից, գոհանա պետությունը, պիտի սպասարկի հասարակությանը, ոչ թե ինչ-որ մի խմբի շահեր։ Հաճատրյան, բայց եթե իրենք իրենց մտահոգություններն են ասում, դրա համար իշխանությունը պիտի լինի փոփոխելի, օրինական իշխանություն պիտի լինի, որ պատասխանատու լինի, եթե այս իշխանությունը վստահ է, որ հաջորդ իշխանությունը ով կլինի ժողովուրդն է որոշում, ինքը չի կարա լկտիանա, որտեղ ինքը կհեռացվի ասպարեզից, դեռ ավելին կպատժվի դրա համար, կարա իշխանությունը լավ չաշխատի, չբավարարի պահանջները, ավելի լավին ընտրեն, բայց չպետի իշխանություն հանցավորության դաշտ մտնի, բայց մեզ ուզում են պարտադրեն նորից մի իշխանություն, որը հանցավորության մեջ մեծ կասկածներ ունի հասարակությունը, որի հանցավորության մեջ, և դա բերում է պարակտման հասարակության, և ադրբեջանական կարծում եմ ուժերը կամ մեզ թշնամի պետությունները
cam în petusnere vor un cuzenan mez dimazărkel, ai sparactvatul ce-am vrea, miști ca șhaten, că jucă ne paste în deran. Ai sa, e zburat, mă mai mi-a snacan himaline, mă caran ca senc. S-a încățat într-o țunere, mă că pai care, ișhanu țună că care a pohvi, bai azgain și aer etapându harțul, mi-a snacan în chima. Arțiuc să amanneri, vom să zasem, veșnacan ce-și gârtumă, azgain ne patac, ce azgaină. Mă închis cam pe tine, anuroș, vicea cum aprind, ca să-mi ce ghidem că vor n-a mers să amanneri. Asta când da, nici amestale. Asta, e ca să spun, vor Azerbaidjane, naiv, octavume, meș, voci, hamahamvas, vicea chis, n-am harțerum. Noi ne vei abere, mi-a iasta în Turcia, arabere, țunări. Deci, hima, hantira, gânum, ce vor, ișhanuțiune, Ժողովրդի կողմից ընտրված իշխանություն մենք ունենք, որը ընտրական պրոցեսում ասեց, որ ես գնում եմ խաղաղության դարաշչի թաքսի ժողովրդից։ Եվ ժողովրդը դա նաև դա հաշվի առնելով ընտրել է այս իշխանությանը։ Խաղաղության դարաշրջան չի նշանակում, որ այսպես մտերիմ բարեկամական հարաբերություններ բոլոր հարևան, դա նշանակում է տարաձայնությունները կառավարել, միջև թշնամական հարաբերությունները կառավարելի դարձնել, այսինքն ինչ-որ ձևով կանխատեսելի դարձնել։ Դա նշանակում է, որ նորից եմ կրկնում, ապահովագրել մեր ուրեմն սահմանային բախումները, մեր սահմանամերձ բնակավայրերի անվտանգությունը, զարգացնել տնտեսությունը։ Հիմա դա մենք մի կերպ ենք հասկանում։ Ենթադրենք Թուրքիայի հետ, մենք պետք է հաստատենք դիվանագիտական հարաբերություններ, որպեսզի մեր բոլոր տարաձայնությունները այդ դաշտում, քաղաքական դաշտում քննարկվեն ու լուծվեն, կամ չլուծվեն, բայց քննարկվեն ոչ թե զորքերով, տանկերով, ընդդանոթներով, այլ քաղաքակիրթ միջավայրում, երբ որ մենք միմյանց ճանաչում ենք եւ դիվանագիտական հարաբերություններ ենք հաստատում։ Մյուս կողմից պետքա ճանապարհները բաց լինեն, որպեսի հասարակություն, և դա շատերը որպես տնտեսական առավելություններն են, բայց դա ոչ միայն տնտեսական։ Ձեր խմբակցությունից են մասնավորապես նշում, որ տնտեսական հնարավորություններ է տալիս։ Ճիշտ են ասում, բայց իհարկե, բայց ոչ միայն տնտեսական, դա նաև հնարավորություն է հասարակությունների շփման, փոխադարձ վստահության ձևավորման, փոխադարձ հարցադրումները ընկալելու, համաձայնվելու, այնքան տեղ խնդիրներ կա։ Եվ այստեղ էլ կիկոսաբանությամբ պետք է, բա որ այսպես լինի, բա որ այնպես լինի, դա կարելի անդադ ասել, եւ այստեղ ինչ-որ պատգամավոր կա, շատ անկեղծ ասես, պետք է Հայաստանը որպես բերդ կառուցել։ Կարելի է մի հատ բերդ կառուցել, մի հատ էլ ցեն ջրով կողքը լցնել, մեկը չմտնի, մեկը դուրս չգա, այսինքն դա էլ է մտածողություն, այս չեմ ուզում մտել ինչ-որ գնահատականներ տամ, մենք այդ բերդի կողմնակից չենք, մենք կողմնակից ենք, որ մեր մոտ ստացվի հարատև խաղաղության շրջան լինի Հայաստանում, ժողովրդը հանդարտվի, և լավագույն խաղաղությունը, ինչպես հայտնի, ասում են, դա պատրաստվի պատերազմին, այսինքն պետք է ուժեղ բանակ ունենանք, բայց ոչ թե որից բոլորը վախենան, կամ ենթադրեն, որ դա հարցակվելու համար է, այլ իմանան, որ այդ բանակի պարագայում հարցակումը կբերի լուրջ վնասների հարցակվողը, որ խուսափեն, ընդունենք օրինակի համար։ Դրա համար այդ փուլում ենք հիմա, ես կարծում եմ, որ մենք դա պետք է հնչեցնենք։ Կան հարցեր, դա Արցախի հարցն է, դա Հայաստան-Թուրքիա հարաբերություններն է, դա մեր սահմանային վեճերի լուսնն է, դա գերիների վերադարձն է։ Այս հարցերը չպետի դառնան իշխանության համար պայքարի թատերաբեմ, դրանք պետք է դուրս դրվեն։ Եվ բոլոր նրանք, ովքեր այս հարցերը օգտագործում են իշխանությունը զավթելու համար, այն նրանցից հասարակությունը պետք է ուժեղանա։ Հերթական ընտրություններում այս հարցերի մասին կարելի է խոսել, ինչպեսի լուծումներ ենք հիմա էլ կարելի ասել, լուծումները, բայց առայժմ օրինական իշխանությունը ելու և հասարակության դիմադրության շարժում են ուզում սկսել։ Բայց դուք նշում եք, լավ չեմ պատկերացնում, որ մեր ժողովուրդը դիմադրության շարժման գնա, որ Քոչարյանին բերի նորից իշխանություն, լավ չեմ պատկերացնում, դա անտեղ ցիզ ասում, խափում են մարդկանց, իրանց նպատակը դիմադրելը չի, իրանք պարզ հրճակում են, որ իրենք տեսնում են նոր բանակցող, և պարզվում է այդ նորը Ռոբերտ Քոչարյանն է, որ այս ամբողջ առավելությունների հիմնական հեղինակն է։ Հիմա ինչ մեր լուրջ տեսքով խոսենք ինչ-որ քաղաքական տարած, քաղաքական խնդիր չկա ստեղ, ստեղ կա իշխանությունը նորից զավթելու, մարդկանց նորից ուրեմն իրավազրկելու,
մենաշնորային մտնելուր ձևավորելու, ինչ որ կլաններ ձևավորելու, հարստահարելու եւ քայքայելու։ Ես տեսել եմ 25 տարի, չասենք որ այդպես է։ Խաչատրյան, դուք նշում եք, որ ընդդիմության հետ միասնական պետք է գործեք, սակայն երկրի համար կարևորագույն հարցերի վերաբերյալ, սակայն իրենցից զրկողությունները այն է, որ իշխանությունը նույն օրինակ հայելային հետ քաշման վերաբերյալ ինչ առաջարկություններ, ինչ ծրագրեր որ ունի, իրենք տեղյակ չեն, իրենց չի ներկայացվում, քննարկումներին չեն մասնակցում, նույնիսկ սահմանի հետ կապված այցելություններ չի թույլատրվում ընդդիմադիր պատգամավորներին։ Հերթական մանիպուլյատիվ սուտը։ Ինչ են նրանք մանիպուլացնում, ինչ են ստում, նա որովհետև իրանց բուն նպատակը, որ պիտի Քոչարյանը գա իշխանության, չեն ասում։ Բայց ակնհայտ է, որ իրենց ուղղություն տվող անձը Ռոբերտ Քոչարյանն է, Օսեր Սարգսյանի տանդեմը, ինչքան էլ տարաձայնությունները հեքիաթները դրա։ Ուրեմն սրանք ոչ թե ընդդիմադիրներ են, սրանք ռևանշիստներ են, բայց խորհրդարանական ընդդիմություններ ներկայացնում։ Բազմիցս Հանրապետության գործադիր իշխանության ղեկավար վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանի համաձայն եկեք, նստենք, քննարկենք եւ խնդրել է, որ ցանկալի է փակ քննարկում, որտեւ այն հարցերը, որ մենք հիմա գիտենք ու քննարկում ենք, պարտադիր չէ ամբողջ աշխարհն իմանա դրա մասին, հատկապես մեր թշնամաբար տրամադրված երկու Արցախը եղել է Արցախի հարցի վերաբերյալ, իսկ հիմա խոսում է հայելային հետ քաշման ցանկացած հարցի վերաբերյալ ասում եմ, ոչ մեկը ոչ մի առաջարկ չի մերժում, իրանք ուրիշ բան են ասում, իրանք անդադար ուզում են ցույց տան, որ տեսեք, մենք ուզում ենք լուծենք, իրանք չեն ուզում, այսինքն մենք տեսնում ենք, մենք չենք ներքաշվելու այդ քանդրբազությունների մեջ քաղաքական, հետ մենք դրա ժամանակը չունենք, վերջին հաշվով մենք հասարակությունից թաքցնելու բան չունենք ու չենք էլ կարող ունենանք, իրանց ոմանցից սկսել են որոշ բաներ թաքցնել, որ կասկածկա այդ մարդիկ ում են սպասարկում, չենք կարող համոզվենք, վերջի ինչքանով են անկեղծ, հակա այդ կասկածը, որտեղ վարկագիծը թույլատալի կասկածել, նպատակն ի՞նչ այս մարդու։ Խաչատրյան, դուք նշում եք, որ ժողովուրդը ընտրել է իշխանությանը եւ Քարոզարշավի ժամանակ նաեւ իշխանություն նշել է իր ծրագրերի մասին, խաղաղության դարաշրջանի մասին, բայց հասարակությանը չի ներկայացել, որ այդ խաղաղության դիմաց մենք զիջումներ ենք ունենալու, որ նախապայմանները ներկայացրել Թուրքիան դեռ տարիներ առաջ այդ զիջումները ներկայացրել։ Եթե այսօր իշխանությունը ասում է, ես գնում եմ բանակցությունների առանց նախապայմանների, Թուրքական կողմ ասում է, մենք ընդունում ենք Հայաստանի պահանջը, եւս առանց նախապայմանների սկսում ենք երկխոսել, մեզ ասում են, չէ, դուք իրանց նախապայմանների համար ինձ գնանք երթվենք, հիմա չեմ ասում, մեր իրանց իրավունքն է կասկածելու, բայց եթե պաշտոն, հիմա տեսեք, Թուրքիայի արտգործնախարար ասել, որ հաջորդ հանդիպմանը պիտի քննարկենք փոխադարձ վստահելության պայմանները, այսինքն որ պայմաններում մենք պիտի փոխադարձ վստահակարա արդեն դիտվի նախապայման, կմտածենք, կպատասխանենք, այսինքն մագնապելու բան չկա, որևէ բան չի ստորագրվում, որևէ պայմանագիր չի կազմվում, ընդամենը փորձում ենք մտնել երկխոսության մեջ, եւ ինչ որ ուժեր շահագրգռված են, չկայանա այդ երկխոսությունը, ակնարկելով, որ ահավոր հետևանքների է բերելու, եւ անամոթաբար համեմատում են Արցախի հետ։ Արցախի պատերազմը հասունացրել է Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, թուլացնելով պետությունը, քայքայելով բանակը, կվազի բանակ ներկայացնելով, կվազի ամեն ինչը կեղծ է եղել, բանակցությունները կոխել են, մցրել են փակուղի, բազմիցս բացատրեցինք դա, պատճառն ինչ էր այս պատերազմի հեղինա, եւ դրա մեր ճշմարտը արդարացիությունը ժողովուրդը տվեց ընտրություններում, եթե ժողովուրդը գտներ, որ մեղավոր է իշխանությունն, չէին ընտրի նորից, նրանց կբերեինք, ասեն եկեք ուղեք սխալները, պետք է մի քիչ էլ գիտես չափի զգացում ունենալ, գնացել եք ընտրության, ժողովուրդ ասել է դուք եք մեղավոր ու ձեզ իշխանություն չենք տալի, հանգստացեք մի 4-5 տարի, թողեք այս իշխանությունն աշխատի, դուք էլ պատրաստվեք հաջորդ ընտրություններին, բայց իրանք շատ լավ գիտեն, որ հաջորդ ընտրություններում զրո հեղինակություն են ունենալու, որտեղ այն ինչ որ մենք հիմա ասում ենք, անելու ենք, եւ ժողովուրդը հանգստանալու է, համոզվելու է, որ մենք սպասարկում ենք ոչ թե ինչ որ մեկի շահերը, տվյալ դեպքում ինչպես մեր ռևանշիստները սպասարկում են Քոչարյանին կարգելու պետության ղեկավար նորից, հա, այս սպասարկում ենք մեր ընտրողների շահերը, որ ապահով ապրեն, հանգիստ ապրեն, խաղաղ ապրեն, իմանան, որ իրենք ինչի՞ դրախտ են ստեղծելու, բայց մարդիկ պետք է համոզվեն, եւ եթե մեզ մեջ կհայտնվեն մարդիկ, ովքեր կչարաշահեն, կգաթակղվեն, որը կլինի իմիջալուց,
Că patășven e martic, că ma cărven, n-a închet imana, voci mecă hreștac, e teverul ce e chelișcan, ți-a nu hreștac ce. Paspi martlini, ce apis gațul, met bulurim, e șat la vasca numec. Et arumov, în dimuțună, șat meți ochta care aș hata ctani, hoșora suțita, versni, șhanuțan, barsa zaini, bulur, schalnere, ceara așa, omnere, pahangi, patile, normală, în dimuțan, hântineris mecă daia. Așa că da normală, baze naie, vândi muțean, parta ca nuțiun, na masna axel, harțerii luțman, arracear cu țunnerov, uște, van, hocin dotelov, ca torpeda harelov, asna harelov, e, asa la guțun, mis, într-un steru ca se înmarti ca avele heloc panere în asum, vând sorte, es micorme ce lăsesc, da, ciun când reți. E, pe cina, camel asen, himnacan, lav gorsere nran serinakutyamp arvel hima kpokhenk ish ei drame men gitek vonts ka mez mot armatavor evela vor kogmere paykharumen yev irants pti hoshoten vor chasnel et paykharel barr pti morranak kogmere mrtsaktsumen tere zhogovurtna datavore zhogovurtna mi voroshekeng glkhits ova jisht ova duk ashkhatek Tatăvore că n-ai că vorbesc. Șchanuțiune ce pete care aici în Caliani. Te zic duc mștabes megadrume cu Robert Kocharianin. Nerec mega duc negatorul șchanuțiune duc ce. Irenc megadrume șchanuțiune asumen vor paterazm jamanac. Duc ei că șchanuțiune patas șchanuțiune duc ei cărum. Și vă spus pochadar megadrank nerec hanșum. Ie varșun cu voș mi te chitano drank bana vechere. Bandoren asumem tes. Aha voș band pataheț meset. Sa, Xantarva, Haitarra, Karkatsa, Khantiran, Herates, Khagakakanutyan, Hetevandes, chem asum azgi davachan en, chem mantsagortsen, skhal en egel. Herika, herik chi yev hantsavor skhalner en tultert. Hima, hima chi, yes zer harsem, yev pokhanak nran knerek megagan, asen menk elenk megavor, ekek miasin ughenk, asun che, menk hreshtak anmeghenk, duk ek megavor mez her berek. Es a khntira. Et martkants et inchits yerk khoses. Եվ որ իրան նպատակնա տապալել, զավթել իշխանությունը, իշխանությունը ընտրվում է, չի վերցվում, ումից եք վերցնում, իշխանության տերը ինքը կորոշի, և ասում ենք, եղավ ուզում էիք ընտրություն, տեսակ ժողովուրդն ինչ է ուզում, երևի ձեր սրտով չի, այնպես աշխատեք, որ հաջորդ ընտրություններում ձեր սրտով ընտրություն կատարվի, բայց եկեք որոշենք այսուհետ, որ իշխանությունը եթե փոփոխելի չի և ընտրությամբ չի որոշվում, Ինքը լկտիանում է, ես չեմ ուզում Հայաստանի իշխանությունը լկտիանը, որ ընտրությամբ է։ Այդ այս պատահական ալիքների վրա բաները վտանգավոր իշխանությունը։ Հիմա այս իշխանությունը օրինական ընտրված իշխանությունը, հաջորդ ընտրությունները 4 տարի հետո են։ Համագործակցության բոլոր հնարավորությունները կան, պայքար պետք չի։ Պետք չի այնպես անել, որ հաջորդ իշխանությունը որ գա, այս մյուսին հոշոտի։ Կարող է իշխանությունը գնա, նորից ավելի պատրաստված հետ գա։ Մենք այդ փուլիս պի դուս գանք միմյանց հոշոտելու։ Դուք եթե նկատել եք ցանկացած իշխանություն, որ եկել է նախորդին հոշոտել է։ Ինչի համար, դե նախորդը հանցավոր է եղել։ Պիտի այնպես անենք, որ այլևս իշխանությունը հանցանքների մեջ չթաղվի։ Ցա է խնդիրը, նույնը վերաբերում է տեղական ինքնակառավարման, հազար մի նոր հարցեր կա, որոնք Եթե խորանանք, խաղաղ պայմաններում են լուծվում այս հարցերը։ Դրա համար եմ ասում, այդ ինքնանպատակ խաղաղություն չի։ Խաղաղությունը այնս ոնց ասեմ ձեզ, այն դաշտն է, որտից կարա սկսես զարգանալ։ Բայց համագործակցությունը ինչպես է հնարավոր։ Մենք տեսանք, որ Ամերիկա մեկնելու համար պատիվունը խմբակցության ղեկավարը փաստորեն չէր մասնակցելու այդ կարևոր հանդիպմանը, որը պետք էր ԱՄՆ պալատու ներկայացուցիչի հետ լիներ։ Այս ամենը արդյոք չի խանգարում, որպեսզի իրոք ռևանշիստներ չունենանք, ընդդիմություն ունենանք, հենց իրենք կասեն այդ Վանեցյանի տեղը չի։ Պետք չի ինքը գնա Ամերիկա։ Իրանք իրարս մեջ պետք է որոշեն, բայց դուրս է գալի մենք ենք ուզում ու որոշել։ Նախ Վանեցյանը ինքնա որ Դե հիմա մեզ հիմա լուրջ ենք խոսում, ես հիմա համար եմ, որ Վանեցյանը, հանա հասկացա, ոչ ոք դեմ չէր, ընդգրկ թողնար, բայց մենք հասկանանք, որ Վանեցյանը քաղաքական ֆիգուր չի, լավ, ինչ գնա Ամերիկա ասի կռիմ նաշ, գնանք ուղարկենք ասի կռիմ նաշ, հետո պետ ենք ուզում, այսինքն լուրջ դեմքեր կա անդիմության շարքերում, որոնք ընկել են այս թակարդը Քոչարյանին սպասարկելու, և այդ դերից թե կարող դուրս գան Կան ընդեղ կրթված, պատրաստված, իրոք ընդդիմադիր հայացներ կրող, իրոք մեր քաղաքական գիծը չկիսող նորմալ է, բայց ոչ թե բան էլի, ոնց ասեմ, դու սրիկա ես, ես հրեշտակ եմ, դու հանցագործ ես, ես անմեղ եմ, ես բառապաշարիս հեռու գնալ։
Ժամանակն է ցույց տալ, ով է ճիշտ, ով ասխալ, այդ ժամանակի տերը ժողովուրդն է ընտրությամբ ցույց կտա։ Թե չէ, իհարկե, ցանկալի է, որ մենք միջազգային հանրությանը ներկայանանք մեր քաղաքական բազմակարծությամբ, ոչ թե իրար բացառող որպես բանը դեմքեր, էլի, այդպես չէ, նորմալ է, դրա համար այդ իրանց պրոբլեմն է, մերը չի, մենք չենք զրկում իրանց, այդ իրանք են հրաժարվել արտաքին բոլոր հարթակներում, հրաժարվել են սպասարկել Հայաստանի շահը, քանի որ ըստ իրենց որոշ գործընկերներ իրենց կալանավորված են, այդ դատարանը կորոշի սահմանադրական դատարան կա, կարող էլ սխալ կա, կարող է, գիտեք ինչ կա, բայց դա պատճառ է պետության շահերը սպասարկելուց հրաժարվել, բայց վարքագից է, դա ինչ է նշանակում, քանի որ մեր երկու ընկերը, այսպես ասեմ, իրանց բարապ, ըստ իրենց անարդարացի հետապնդվում են, մենք նեղանում ենք հայ ժողովրդից և այլևս չենք սպասարկում պետական շահերը միջազգային կառույցներում, այդ միջազգային կառույցներում մեր պետության շահերն է սպասարկվում, բայց մարդիկ հրաժարվեցին մասնակցել, կամ էլ երևի չասեմ արդեն արդեն։ Այս դեպքում Արթուր Վանեսյանը համաձայնություն տվել էր, բայց փաստորեն պետք է այդ կարևոր հանդիպմանը չմասնակցի ու արդեն իմաստ չէր լինում իր այցելությունը։ Լավ, անդրադառնանք նաև ՀԱՊԿ-ի գործառույթներին։ Ճիշտ արել էլի, պետք չէր ընդ Արթուր Վանեսյան, կարող է մեկը հարցներ չէի կրիմ, խայտառակել ենք։ Եվ անդրադառնանք նաև ՀԱՊԿ-ի գործառույթներին, գիտեք, որ քննադատվեց, երբ որ մենք այստեղի զորք ուղարկեցինք, նաև այն հանգամանքը, որ ինչու մինչև երբ որ մենք ենք խնդիրներ ունեցել մայիսի 12-ից ադրբեջանական զորքը Հայաստանում են, հա, ինչու մեզ չօգնեցին, դուք միշտ քննադատությամբ եք հանդես եկել ՀԱՊԿ-ի ուղղությամբ, հիմա կարծում եք ճիշտ էր մեր մոտեցումը։ Պատասխանվել է, չէ, այդ հարցին, արտաքին գործերի նախարարը ասեց, որ առայժմ, քանի որ կա հնարավորություն, դեռ սպառված չի քաղաքական ճանապարհներով այդ հարցը լուծել և ադրբեջանական զորախմբերը դուրս հանել մեր սուվերեն տարածքից, քանի այդ ոճը քաղաքական ճանապարհով լուծել այս խնդիրը չի փակվել, մենք չենք դիմելու ռազմական ճանապարհով, որը ենթադրում է զոհեր, նոր զոհեր, նոր գերիներ, մենք առայժմ և ՀԱՊԿ-ը մեզ այդ առումով համամիտ է, որ չի սպառվել քաղաքական ճանապարհով հարցի լուծման ճանապարհը։ Այդ պարզաբանումը մենք հասկացանք, ձեր դիրքորոշումն է կարևոր այստեղ, դուք որ դեմ եք խոսել ՀԱՊԿ-ի վերաբերյալ, հիմա ինչ եք կարծում։ Չեմ խոսել, ես ասել եմ, որ ՀԱՊԿ-ը պիտի միջոցներ ձեռնարկի և ձեռնարկվել է, կանգնացվել է այդ պրոցեսը, մոռացել ենք ինչեր կատարվում, պրոցեսը զարգացում չի ապրել, դա հենց այնպես չի եղել, ախր բաներ կա, որ մենք չպիտի բարձրաձայնենք, թե մեր դաշնակիցները մեզ հետ իշահ մեզ ինչ քայլեր են անում, որտեղ նրանք մյուսների հետ շահեր ունեն, արտաքին հարաբերությունները չի ենթադրում, այսպես կուրս կբացել ու հանդես գալ մերկ-մերկ, բաներ կա, որ մնում է միջպետական հարաբերությունների մակարդակով, պայմանավորվածությունների մակարդակով, հիմա նորից եմ ասում, արտաքին գործերի նախարար մեր Արադ Միրզոյանը բացատրեց խորհրդարանի ամբիոնից, որ քանի որ ՀԱՊԿ-ում գտնում են, որ դեռ քաղաքական ճանապարհով խնդրի լուծման տարբերակը հեռանկար ունի, չդիմենք ռազմական գործողությունները, որը նորմալ է, որտեղ նրանք այսօր կոնկրետ բնակավայրում չեն, կոնկրետ մարդկանց չեն սպառնում, իհարկե լարվածություն կա բնակավայրում, նրանք ինչ-որ տարածքում են, չէ, քաղաք կամ գյուղ չեն զավթել, հիմա այդ մոտեցումը կարելի է չկիսել, ասել ոչ, գնանք զորքով քշենք, կտեսնես կա, ինչու չենք դուրս շպրտում, ախր դուրս շպրտել նշանակում է մտնել ընդհարման մեջ, չէ, ռազմական, այսօք այդքան կարևոր է այսօր այդ ցույց տալ այդ տղայականությունը, չգիտեմ դա ինչ հետևանքների կարա, պատրաստենք մենք այդ բախումների զարգացմանը, ես է ամբողջ չէ պատասխան, իհարկե օգտվում է, իհարկե օգտվում է, ով չգիտի որ օգտվում է, բայց մենք պիտի հասկանանք, որ այդ նույն ՀԱՊԿ-ը, եթե մենք ենթադրում ենք, որ կարող է եւ լինի միջամտության անհրաժեշտություն, չի բացառվում, մենք այսօր նեղանանք ու ասենք դուք գնացեք, մեզ հետ գործ չունեք, մենք ՀԱՊԿ-ի անդամ մասնակցել ենք, ոչ թե զորք ենք Հայաստանից ուղարկել, որպես ՀԱՊԿ-ի անդամ կարող եղել է ՀԱՊԿ-ի միջոցառում չասենք քայլ, որին Հայաստանը մասնակցել է, բարոյական իրավունք ունի անհրաժեշտացի, իսկ դուք հիմա ինչ եք անում, եթե ռազմական միջամտության կարիք առաջանա, ոմանք այսպես
Ejan manipulează, iete nemamban, mezmot lini, hapkek, mezmot nemamban, ci linelu. Uite, neman ișhanut sunt ci mezmot, vor pisi, asta nu eș. Ovci ghidi vor targeri sunt inci, e ima, în ceasem, dezvitac, vă scorci ca în ceasem scosum. Pastoren, մենք տեսնում ենք, որ թանկացումներ են վերջին շրջանում լինում, գազը, էլեկտրոէներգիան, ջուրը, եւ սա կարող է եւ հասարակության այսպես ալիք փողոք է առաջացնել եւ նույն Ղազախստանի թե կարծում եք չի լինի հասարակությունը չի փողոք։ Կարծում ես որն է, մենք պետք է ամեն ինչ անենք, որ դրան գործը դրան չհասնի, այսինքն պիտի զրկված նյութապես նեղություն ապրող շերտերի նոժանդակ ենք օգնենք Փող վարչապետ Մհեր Գրիգորյանը դրա մասին ասեց, որ այդ շերտերին օգնություն կտրվի, այդ համավարակի պայմաններում ամբողջ աշխարհում արտադրությունը կրճատվել է, գրեթե կտրակի, մի ապրանքի քանակը որ քչանում է, գինը թանկանում է, այնպես չէ որ ամբողջ աշխարհում գները իջնում են Հայաստանում բարձրան, բայց մենք աշխարհից կտրված չենք, բայց համարել իշխանությունն է, պետք է լուծի այդ հարցերը, չհասցնի դժգոհության ալիքի։ Բայց մենք տեսնում ենք, մեր ռևանշիստները քնում երազում են, երբ պետք է տալիքն առաջանա, որ Քոչարյանին կարգեն իշխանությանից, անտա ծակրկնելը, հերիքա մեր ժողովրդին խաբեն, դա ճիշտն ասեն, ու ճիշտ պատասխանը կստանան, ձեր չափը իմացեք, էդ են ասելու մարդիկ իրաց։